Հայասատ 2 նախագծի հետ կապված շատ նոր տեղեկատվություն հայտնել չեմ կարող։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ձեռք բերված Արմսատ 1 արբանյակը իր առաքելությունը ավարտեց 2025 թվականի վերջին ամիսներին եւ արդեն իսկ մենք հանդես ենք եկել հայտարարությամբ, որ Հայաստանը նաև լրջորեն մտածում է, կառավարությունը մտածում է նոր արբանյակ կամ արբանյակներ ձեռք բերելու մասին երկրի հեռավար դիտարկման տեսակի կամ տիեզերալուսանկարահանող արբանյակ ձեռք բերելու մասին, եւ այստեղ շատ կարեւոր է ֆունկցիոնալ առումով ընդգծել, որ Հայասատ տեսակի արբանյակները, որը մեզ համար բացառիկ կարևորություն ունեցող նախագիծ է եւ անգնահատելի արժեք ունի նախ եւ առաջ գիտության եւ հետազոտության եւ նորարարության իմաստով Հայաստանի ներսում սեփական կարողություններով, գիտելիքով արբանյակ նախագծելու եւ արտադրելու տեսանկյունից, բայց ֆունկցիոնալ առումով հասկանալի է, որ դեռևս ոլորտը պիտի զարգացման երկար ճանապարհ անցնի առավել մեծ ամբիցիաներ իր առջև դնելու համար, հետևաբար սրանք բոլորովին տարբեր ֆունկցիոնալ եւ խնդիրներ կատարող արբանյակներ են, եւ այս իմաստով կարող եմ ասել, որ այդ աշխատանքներում կառավարությունը, մեր նախարարությունը իր պատրաստակամությունը հայտնել է իր օժանդակությունը ցուցաբերելու բազումքի գործընկերներին, բայց ոչ միայն նրանց։